Առաջին բոլորին, հույսով եմ լավ եք, այսօրվա այն վիդյոն տրամադրել եմ սպորտին, սպորտային վիդյո է լինելու, սպորտ ձեր փոքրիկի հետ։ Եթե փոքրիկ չունեք, կարող եք ծանրություն, գանտերներ վերցնել կամ ջուր տարաներով և անպայման հարցրեք ձեր բժիշկի կամ գինեկոլոգի, եթե նոր եք ծննդաբերել, կարծիքը, թույլտվությունը և նոր սկսեք զբաղվել սպորտով։ Ուրեմն, հա, ով որ ուզում է ինձ հետ այսօր սպորտ անել, մոտիվացիա եմ տալիս, անպայման մնա ինձ հետ և միասին կատարենք մի 10 վարժություն, ինչ գնացինք զբաղվելու սպորտով, գնացինք։ Եթե պատրաստ եք, ուրեմն սկսենք։ Հա, նշեմ, որ այս բոլոր վարժություններ ավելի լավ է, եթե անում ենք բոլորը 2-3 անգամ։ Ես այսօր ձեզ հետ կանեմ 1 անգամ, կանեմ 10-15 անգամ։ Առաջին վարժությունը, առաջին սկուատ եք կատարում, սկուատ։ Ոտքերը պետք է բացենք ուսերի չափսով և վերցնում ենք մեր կուքիկի, այսպես որ իրան հարմարվի, և կրկան նստում ենք այնպես, որ ուզում ենք նստել աչքում և արցանք 15 անգամ պետք է նստել, և չենք ուրանում, որ պետք է լավ շենք է։ Դետի դուրս կատիրը և այսպես նույն պետքա այսպես իչ ենք մեկ է էվ արձանը մենացի։
բաղությունը հենց գորքերի եւ հետեւի այս մասերի համար է շատ դուք գտնալիս, եթե ռեգուլյար կատարում եք ոչ թե մեկ անգամ եւս, որը շաբաթը 1 կամ 2 անգամ կատարեք համեմատ ցելիկերի դեմ այս բաղությունը։ Մի քիչ կարող ենք ապրել փոքրիկի հետ, որ նա ուրախանա։ Պետք է կարևորը, որ փոքրիկ ինքն է։ Համենից այս բաղությունը այս փոքրի հարվածների հարմար։ Այսպես թեքում ենք աջ ձախ։ Գնաց Thank you.